Ժորժ ջան, մարդիկ կարևորում են ընտրություններին գնալը եւ մասնակցելը։ Դիտեք։ Գնալու եք ընտրությունների։ Գնալու եմ, քաղաքացիական իմ պարտքը պիտի կատարեմ, ոնց չգնամ, գնալու եմ։ Պարտադիր կարգով։ Անպայման։ Ինչու եք կարևոր համարում ընտրությունների գնալը։ Անկախ իրանից ես ում կընտրեմ, չեմ ընտրի, դա իմ հարցով մի հոգու անձը կապ ունի ընտրությունների համար։ Այո, Ժորժ ջան, յուրաքանչյուրի քվեն չափազանց կարևոր է։ Հենց ձեր քվեից է կախված, ձեր գնալուց եւ չգնալուց է կախված մեր երկրի 5 տարիների, հետագա 5 տարիների ճակատագիրը։ Այն որ գնում եք, ուրեմն իրավունք ունեք թե բողոքելու, թե պահանջելու իշխանություններից, թե պարլամենտից։ Եթե չեք գնում, ուրեմն որևէ մեկը, ով չի գնում, չի կարող ասել, որ ես որոշել եմ այսպես, որովհետեւ դուք չեք որոշել, ձեր փոխարեն են որոշել։ Դրա համար բոլորս հունիսի 7-ին անպայման պետք է մասնակցենք ընտրություններին եւ ասենք, հենց մեր քվեից է կախված երկրի հետագա 5 տարիների ճակատագիրը։ Այս սա է կարևոր, Ժորժ ջան, որ մենք բոլորս գիտակցենք։ Հունիսի 7-ին զարթնենք եւ գնանք տեր կանգնենք մեր քվեին եւ տեր կանգնենք մեր հետագա 5 տարիներին։ Այս սա շատ ու շատ պետք է մեր մեջ լինի խորը նստած այս միտքը, այս գաղափարը եւ մենք սրանով շարժվենք առաջ։ Ինչ եք դուք կարծում, գրեք մեկնաբանություններում։